Մեծ լվացք Գյումրու ճեմափողոցում սեպտեմբերի 14-ին մեկնարկել է Media Lab.am-ի լավագույն ծաղրանկարների ցուցահանդեսը։ Այն կշրջի հյուսիսային մարզերով և սեպտեմբերի 21-ին կհասնի մայրաքաղաք։ Ցուցահանդեսում ծաղրանկարների միջոցով վերհիշվել են վերջին մեկ տարվա ընթացքում տեղի ունեցած իրադարձությունները։ Նպատակն է ցույց տալ, որ թերությունները թաքցնելը խնդրի լուծում չէ, այլ դրանցից ազատվելու լավագույն տարբերակը։ Խնդիրներն ի ցույց դնելն է հումորով վերաբերվելն է։ Ծաղրանկարների մի մասը շապիկների վրա է պատկերված մեծ լվացքի տեսքով։ Դա է պատճառը, որ ցուցահանդեսը ստացել է մեծ լվացք անվանումը։ Ցուցահանդեսի վերջում շապիկները նվիրվել են ակտիվ մասնակիցներին, բաժանվել է նաև ցեց երգիծաթերթը։ Որոշեցինք այս տարի շապիկներ տպագրել, որոնք նաև տալու ենք ակտիվ մասնակիցներին, և դա իր ըստ էության կդառնա նաև քայլող ցուցահանդես, որովհետև մենք կողմենք նոր լուծումներին և կարծում ենք, որ արդեն նկարներով փակ տարածության մեջ ցուցահանդեսները այդքան էլ հետաքրքիր չեն, և որոշեցինք, որ կլինի իր տեսակով կենթանի ցուցահանդես։ Մենք վերել ենք այն բոլոր նորությունները, ինչ ունեցել ենք անցյալ տարի, ինչը մենք վերածել ենք ծաղրանկարի, և ինչով փորձել ենք նաև մեր դիրքորոշումը արտահայտել երկրում ընթացող զարգացումների, քաղաքականության, իշխանությունների պահվածքի և սոցիալական և առհասարակ բոլոր ոլորտներին առնչվող։ Ինչքան աննորմալ իրադարձություն լինի, դա մեզ համար նյութ է, ինչքան հայտարարություններ են լինում, ինչքան իրադարձությունները, որոնք անսպասելի են, որոնք նորմալից դուրս են, մեր համար այդ ամեն ինչը նյութ է, որպեսզի ստեղծագործենք, որպեսզի ոչ թե ծաղրենք, այլ զուտ հումորով ներկայացնենք մեր կյանքը, իր բարդությունները, ամեն ինչը։